Ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումների շրջանակում Գևորգյան Ջեմարանի հյուրը Կոմիտասի թանգարան ինստիտուտի գիտաշխատող կոնսերվատորիայի դասախոս Տաթևիկ Շախկուլյանն էր։ Երիտասարդ գիտնականը ջեմարանականներին ներկայացրեց Կոմիտասի կյանքին ու գործունեությանն առնչվող փաստեր, որոնց մասին համեմատաբար քիչ է խոսվել։ Պատարագի մեջ հնչող տեր ողորմի աշարականի առաջին մասը, որ բաղկացած է 5 բառից, Մակար Եկմալյանը տեղավորել է 4 քառորդում։ Միջդեռ Կոմիտասը 5 քառորդ է գրել։ Սա ցույց է տալիս, թե որքան է կարևորել Կոմիտասը բառը, որը շատերի համար աննկատ կարող էր մնալ, ասաց երաժշտագետը։ Հենց այսպիսի բացախնդրությամբ էլ Կոմիտասը գրառել է հայկական երգերը։ Նա առաջինն է եղել, ով նկատել է հոգևոր ու աշխարհիկ երգեցողության կապը։ Երաժշտագետը բերեց երգերի օրինակներ, որոնցում Կոմիտասը ցույց է տալիս մեղեդու և ռիթմի նույնությունը։ Ոտնլվայի երգ, հայկական ժողովրդական հարսանեկան երգ, ջրօրհնեքի երգ, հայկական պարերգ և այսպես բազմաթիվ օրինակներ։ Բանախոսը Կոմիտասի բանահավաքչական գործունեությունը համեմատում է հունգարացի հանրաճանաչ երաժշտագետ կոմպոզիտոր Բելա Բարտոկի կատարած աշխատանքի հետ։ Այն, ինչ անում էր Բարտոկը և ինչով աշխարհը ճանաչեց նրան, Կոմիտասն ավելի վաղ էր ձեռնարկել և ոչ պակաս հաջողությամբ իրագործել։ Երաժշտագետը ցավով խոսեց այն մասին, որ Բարտոկի կատարած աշխատանքն այսօր ներկայացված է աշխարհի ամենահայտնի թանգարաններում ու գրադարաններում, բայց դրանց կողքին չկան Կոմիտասի գործերը։ Տաթև Շախկուլյանը ցույց է տալիս նաև այս երկու անհատների մտածողության նմանությունները։ Թյուրը բռնում չլինի, իրականում Բելա Բարտոկը շատ լուրջ մասնագետ է եղել և որպես կոմպոզիտոր շատ հարգելի է և նրա առաջ երաժշտակ գիտական աշխատանքը ապշեցնող է։ Մենք չենք թերացել, այսպես չմեկնաբանենք, ուղղակի հանգամանքները Կոմիտասի պարագայում բարենպաստ չեն եղել, 15 թվականը բավական է, նրա փաստորեն ձեռագրերը սփռվել են աշխարհով մեկ, հսկայական զանգվածը մենք չգիտենք ուր է։ Վկայություններ կան, որ Կոմիտասի երաժշտությամբ հիացել է ժամանակակից երաժշտության հիմնադիր համարվող Կլոդ Դեբյուսին։ Փաստերը թույլ չեն տալիս այս մասին ավելի վստահ խոսել, բայց ասում են Դեբյուսին Կոմիտասի անտունին առաջին անգամ լսելիս ապշել է, իսկ իր համար շատ հարազատ և հանրաճանաչ մի դաշնակահարուհու նվիրել է հենց Կոմիտասի ստեղծագործությունները, նշելով, որ դա հնարավոր լավագույն նվերն է։ Տաթև Շախկուլյանն ասում է, պնդելու հիմքեր չկան, սակայն ենթադրելի է, որ Դեբյուսին Կոմիտասով ներշնչված եղել է։ Կոմիտասագետների, արվեստասերների ու մեր պատմության համար շատ կարևոր մի հարցի էլ անդրադարձավ դասախոսը՝ Կոմիտասի խելագարությանը։ Ինչպես կարող էր խելագարված մարդը նման կենսուրախ ստեղծագործություններ գրել 1916 թվականին։ Այդ նույն թվականին է Կոմիտասը խմբագրել դաշնամուրային պարերը, գրել կատակ բանաստեղծությունների մի մասը։ Կոմիտասի խելագարության փաստը մնում է չքննված ու կասկածելի։ 1915 թվականը մեզնից խլեց նաև հայկական խազերի բացահայտման բանալին, ասում է երաժշտագետը։ Կոմիտասը միակն էր, որ մոտեցել էր դրանց վերծանմանը։ Տաթև Շախկուլյանը հույս ունի, որ Կոմիտասի գործունեությանն առնչվող արխիվային նյութեր դեռ կհաջողվի գտնել։ Հասկանալի է, որ այս աշխատանքները բավականին բարդ պիտի լինեն, որովհետև դրանք պահանջում են առաջին հերթին մուտք այնպիսի տեղեր, որ հնարավոր չի, նույնիսկ հատկապես Թուրքիայի տարածքում, որ գիտենք դժվար պիտի լինի, բայց կան բազմաթիվ փաստեր, որոնք ուղղակի ափսոս է ձեռք չբերել և ուղղակի այս ուղղությամբ պիտի գնալ։ Եվս մեկ փաստ, որին անդրադարձավ երաժշտագետը։ 20-րդ դարի կեսերին երաժշտության մեջ մոդայիկ դարձավ սիմֆոնիկ պարտիտուրներում էթնիկ գործիքների օգտագործումը։ Սա մի բան է, որ Կոմիտասն արել էր 19-րդ դարի վերջին, ասաց Տաթև Շախկուլյանը։ Դասախոսության ավարտին ջեմարանականները երաժշտագետի օգնությամբ սովորեցին մանուկների համար գրված հայրմերը, որ վարդապետը գրել է դարձյալ 1916 թվականին, աքսորից վերադառնալուց 1 տարի անց։ Աստղիկ Հակոբյան, Գևորգ Հավաքյան, Եկեղեցական Կյանք։